Եթերը շարունակենք լրատվական թողարկմամբ, Միացյալ Նահանգները դեմ է ցանկացած միակողմանի գործողության, հատկապես Ադրբեջանի կողմից, որոնք միայն սրում են Լեռնային Ղարաբաղի իրադրությունը։ Այս մասին Սենատում բյուջետային լսումների ժամանակ հայտարարել է պետքարտուղար Էնթոնի Բլինկենը։ Նրա խոսքով Վաշինգտոնը մշակում է վստահության ամրապնդման տարբեր միջոցներ։ Բլինկենն ասել է, որ կողմ են Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հակամարտության երկարաժամկետ կարգավորմանը։ Նա հիշեցրել է ունեցած հեռախոսազրույցները Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարության երկու երկրների արտգործնախարարների հետ։ Պետքարտուղարն ընդգծել է, փորձել են օգնել խթանելու Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ երկարաժամկետ քաղաքական կարգավորման հեռանկարը։ I look at this budget now and I see a $1.4 million discrepancy between the support for Armenia and Azerbaijan. I see what the Azerbaijanis are doing in Nagorno-Karabakh, including trying to eradicate the presence of Armenians who have lived there. How is it that we're going to provide more money, which in my mind is in violation, forgetting about the waiver, is in direct violation of Section 907. That's not something I'm going to support, just to have you know. Mr. Chairman, I'm happy to go back and take a look at that, both at the specifics of the concerns you've raised about the adequacy of the reporting. I'll take that on. 907 is, as you know, an annual decision. We have interagency review going on, and that review is underway. But I take what you say seriously, and I'll take a look at that. More broadly, I've been very actively and directly engaged with leadership in both Armenia and Azerbaijan, including just as recently as a week ago, phone calls with Prime Minister Pashinyan and with President Aliyev, as well as their foreign ministers, trying to help advance prospects for a long-term political settlement with regard to Nagorno-Karabakh. We have been developing and promoting various confidence-building measures. We've been trying to push back on any unilateral actions, particularly by Azerbaijan, that would only inflame the situation. And we have a number of programs in place that are part of the budget to try to help advance more peaceful prospects. So that's very much on my agenda. Happy to work closely with you. Well, we look forward to working with you. Աշխատանքային այցով Հնդկաստանում գտնվող արտգործնախարար Արարատ Միրզոյանը Նյու Դելիում Ռայսինայի երկխոսություն համաժողովի շրջանակում մասնակցել է Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդիի հետ տեղի ունեցած հանդիպմանը։ Քննարկվել են ժամանակակից աշխարհի տարբեր մարտահրավերների հաղթահարման ուղիները եւ այդ առումով համագործակցության հնարավորությունները։ Հանդիպման ընթացքում Միրզոյանը Նարենդրա Մոդիի հետ նաեւ զրույց է ունեցել հայ-հնդկական հարաբերությունների վերաբերյալ։ Արարատ Միրզոյանը նաև որպես բանախոս մասնակցել է Ռայսինայի երկխոսություն համաժողովի շրջանակում տեղի ունեցած վերացման դոկտրին դասեր ՄԱԿ-ի դարաշրջանից պանելային քննարկմանը։ Մասնակիցները մանրամասն անդրադարձել են խաղաղության եւ անվտանգության պահպանմանը, բազմակողմ դիվանագիտության համակարգին, դրա առավելություններին եւ մարտահրավերներին։ Միրզոյանն անդրադարձել է Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի ագրեսիային եւ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում տիրող իրավիճակին։ Foreign Minister of Armenia, and as the one person here as the Foreign Affairs Minister of Republic of Armenia and an ordinary Armenian, I would recall the audience about the war which took place 2 years ago in Nagorno-Karabakh, in our region. And can you please say, can you raise hands, how many of you knew about it, how many of you spoke about it, and how many of you demanded from the United Nations to act to prevent new ethnic cleansing of Armenians against Armenians in Nagorno-Karabakh? Please raise your hands. I don't see any. Oh, you had one or two there. Yeah, the Armenian delegation. Thank you for the others. There's the answer. And now, please persuade me to speak about the other conflicts. Thank you very much. Thank you. And let me now, as
Հատկապես հետպատերազմական ժամանակաշրջանում Ադրբեջանը, Վրաստանը և Հայաստանը լավ հնարավորություններ ունեն եռակողմ ձևաչափով փոխգործակցության համար և ադրբեջանական կողմը պատրաստ է դրան։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Վրաստանի արտգործնախարար Իլյա Դարչիաշվիլիի հետ Բաքվում տեղի ունեցած հանդիպմանը։ Ալիևը շեշտել է, որ Բաքուն ու Թբիլիսին ընդհանուր տեսակետներ ունեն Հարավային Կովկասի զարգացման վերաբերյալ։ Ադրբեջանի նախագահի խոսքով Վրաստանը նույնպես կիսում է այս դիրքորոշումը և հույս է հայտնել, որ Հայաստանը կհասկանա, որ սա տարածաշրջանում կայունության և անվտանգության հաստատման միակ ճանապարհն է։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը Վրաստանի արտգործնախարար Իլյա Դարչիաշվիլիի հետ համատեղ ճեպազրույցին հայտարարել է իր հայ գործընկերոջ հետ բանակցությունների արդյունքների մասին։ Հակամարտության դադարեցումից հետո առաջնահերթ խնդիրներից մեկը տարածաշրջանում կայուն խաղաղության ապահովումն է։ Այս կապակցությամբ ես հնարավորություն եմ ունեցել բանակցել իմ հայ գործընկերոջ հետ և կարող եմ ասել, որ արդեն որոշակի արդյունքներ ունենք։ Այժմ պայմաններ են ստեղծվել սահմանների սահմանագծման և սահմանազատման հանձնաժողովի աշխատանքները սկսելու համար, ասել է նախարար Բայրամովը։ Միավորված ազգերի կազմակերպությունում որպես պաշտոնական փաստաթուղթ տարածվել է 2022 թվականի փետրվար-մարտ ամիսներին Ադրբեջանի կողմից Արցախի բնակչության իրավունքների խախտումների մասին Արցախի մարդու իրավունքների պաշտպանի զեկույցը։ Այդ մասին հայտնել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը Ռամադան ընթրիք է կազմակերպել Թուրքիայում ազգային և կրոնական փոքրամասնությունների առաջնորդների համար։ Պոլսո հայոց պատրիարքարանի կայքի փոխանցմամբ միջոցառմանը ներկա է եղել Պոլսո հայոց պատրիարք Սահակ arczepiskopos Մաշալյանը։ Ներկայացված լուսանկարներում երևում է, որ Թուրքիայի նախագահը սեղանի շուրջ նստած է եղել հայոց պատրիարքի կողքին։ ԵԽԽՎ գարնանային նիստում երեկ ելույթ է ունեցել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արուսյակ Ջուլհակյանը։ Նա անդրադարձել է ադրբեջանական պատվիրակության կեղծ պնդումներին։ Thank you, Mr. Chair. Dear colleagues, earlier today, Mr. Tony Cox stated that he sees this platform as an agora rather than an arena, and I do share this approach. Unfortunately, sometimes we use this respective platform as a battlefield, forgetting the initial idea the Council of Europe is based on. Idea of gathering European nations together to find solutions to common problems, the idea of rebuilding and maintaining peace on a shattered continent, the idea of upholding human rights in Europe. Yesterday and today, my Azerbaijani colleagues declared that Azerbaijan has done and still does everything to reach peace. And I understood that being in the same organization, we, however, have different perceptions concerning the core values the organization is based on. We have different perceptions of peace, different perceptions of human rights. For example, when you shell a maternity hospital, it does not lead to peace. When you behead an elder civilian, this does not lead to peace. When you create a trophy park with degrading and dehumanizing mannequins of Armenian soldiers in the heart of your capital, when you proudly take your children to that park and show them these mannequins and so-called trophies, this does not lead to peace. This can lead to disrespect, maybe hatred, but not to peace. When you refuse releasing prisoners of war, other detained people, when you make them a subject of bargaining, continuously demanding more and more concessions, this does not lead to peace. When you give no importance to the ECHR rulings, resolutions of the PACE and the European Parliament related to the Armenian prisoners of war, denying the international instruments designed for the protection of human rights, this does not lead to peace. When, even after the war, you shoot at villages, at peaceful civilians living in their homeland, using small and large caliber weapons, this does not lead to peace. When you intentionally blow up the gas pipeline and deprive the peaceful population, including children, of heating in the coldest weather conditions, leaving them freeze, this is not about peace. When your armed forces, using loudspeakers, continuously threaten the peaceful population, prompting them to leave their homes and native villages, this is not peace.
When you destruct, annihilate Armenian churches, historical cultural monuments, cemeteries, even after the ruling of the International Court of Justice, respective resolutions by the PACE and the European Parliament, when your president publicly orders to erase the ancient Armenian manuscripts from the Armenian churches and Nagorno-Karabakh, thus erasing the Armenian trace from these territories, this is not about peace. So, dear colleagues, speaking about peace, let's make sure that here in this agora we understand the word peace the same way. Maybe this will help us to start a confidence-building process, peace-building process, and eventually bring a real peace to the region. Thank you. Մշակութային վանդալիզմի թիրախ է դարձել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված Բրյուսելի Անրի Միշո հրապարակում տեղակայված խաչքար հուշակոթողը, որի մոտ ապրիլի 24-ին տեղի էր ունեցել ոգեկոչման արարողություն։ Բելգիայում Հայաստանի դեսպանության փոխանցմամբ խաչքարի վրա կարմիր գույնով պատկերել են թուրքական ազգայնական շարժում կուսակցության սիմվոլիկան։ Այդ կուսակցությունը հանդիսանում է ազգայնական գորշ գայլեր կազմակերպության կնքահայրը։ Հուշակոթողը պղծվել է նաև Կարո Փայլյանին ուղղված հայոյանքով։ Մեքսիկայի Սենատի լիագումար նիստի ընթացքում կայացել է հայոց ցեղասպանության 107-րդ տարելիցին նվիրված ոգեկոչման արարողություն։ Մեքսիկայում Հայաստանի դեսպանությունը տեղեկացնում է, որ սենատոր Ալեխանդրա Լեոնը հանդես է եկել ելույթով, որում նշել է Օսմանյան կայսրությունում իրագործված հայ բնակչության կոտորածների մասին, հորդորելով մեքսիկական սենատին ու կառավարությանը ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Սենատի նախագահ Օլգա Սանչեսի առաջարկով ներկաները 1 րոպե լռությամբ հարգել են Սուրբ նահատակների հիշատակը։ Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանը հրաժարվում է մասնակցել ազգային ժողովի 44-օրյա պատերազմի հանգամանքները ուսումնասիրող հանձնաժողովի աշխատանքներին։ Պատճառները մի քանիսն են, Բաբայանը չի ցանկանում առայժմ հրապարակել իր որոշման պատճառները, բայց ակնարկել է, թե խաղի կանոնները չեն պահպանվում։ Խորհրդարանական ընդդիմությունը այսօր ևս շարունակել է ակցիաները, պահանջը մեկն է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Երեկ Երևանում իշխանության հեռացումը պահանջող ընդդիմադիրների բողոքի ակցիաների ընթացքում խուլիգանության կասկածանքով 3 անձ է ձերբակալվել։ Ոստիկանությունից Ազատությանը հայտնել են, որ Հանրապետության հրապարակում տեղի ունեցած բողոքի ակցիայի ժամանակ 11 ցուցարար է բերման ենթարկվել ոստիկանական բաժիններ։ Նշեմ, որ այս րոպեներին էլ մայրաքաղաքի ամենատարբեր հատվածներում անհնազանդության եւ բողոքի ակցիաները շարունակվում են։ Ընդդիմության ակցիաները շարունակում են սակավամարդ լինել, իրազեկ քաղաքացիների միավորումը հրապարակել է դիմադրություն շարժման իրազեկող երթի մասնակիցների իր հաշվարկը։ Նկարահանմամբ պարզվել է, որ երեկ երեկոյան Սասունցի Դավիթ կայարանից Տիգրան Մեծի պողոտահատվածում, որտեղով անցնում էր երթը, գտնվել է շուրջ 1200 մարդ։ Երեկ մայրաքաղաքի կենտրոնում ողբերգական միջադեպ է գրանցվել, որի հետևանքով ձերբակալվել է ճանապարհային ոստիկանության ուղեկցող սպայական վաշտի հրամանատարը։ Քննչական կոմիտեի փոխանցմամբ Պարոնյան եւ Լեո խաչմերուկում ժամը 18:05-ի սահմաններում վաշտի հրամանատարն իր կողմից վարած Toyota Prado մակնիշի ավտոմեքենայով վրաերթի է ենթարկել Արարատի մարզի 28-ամյա հղի բնակչուհուն։ Կինը տեղափոխվել է Նաիրի բժշկական կենտրոն, որտեղ գիտակցության չգալով մահացել է։ Արձանագրվել է նաև պտղի մահը։ Մեքենայի վարորդը դեպքից հետո թողել է պատահարի վայրը եւ հեռացել, սակայն 2 ժամ անց վերադարձել է դեպքի վայր եւ մասնակցել կատարվող քննչական գործողություններին։ Մայորը ձերբակալված է։ Ընդդիմության ներկայացուցիչները պնդում են, որ դեպքի պահին մեքենան ուղեկցել է վարչապետի Շարասյանը։ Պարզվել է, որ մահացած կինը Արցախում կառուցվող Թևեր կենտրոնի ծրագրի ղեկավար Սոնա Մնացականյանն է։ Գլխավոր դատախազությունում երեկ ստացվել էր առանձին պահանջ 44-օրյա պատերազմի աղետալի հետևանքներին հանգեցրած պատճառների հանգամանքների վերաբերյալ հակակոռուպցիոն կոմիտեում միացված վարույթով քննվող քրգործով Նիկոլ Փաշինյանին որպես մեղադրյալ ներգրավելու վերաբերյալ։ Դատախազությունից հայտնել են, թե այս միջնորդությունն ուղարկվել է նույն գործով վարույթն իրականացնող քննիչին սահմանված կարգով քննարկելու նպատակով։
Նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի և նրա թիկնազորի պետ Արշակ Հակոբյանի ապօրինությունների փաստով հարուցված քրեական գործի նախաքննությունն ավարտվել է։ Հակակոռուպցիոն կոմիտեի փոխանցմամբ Վլադիմիր Գասպարյանը մի ամբողջ շարք չարաշահումներ է իրականացրել։ Նախկին ոստիկանապետին և նրա մերձավորին մի քանի հոդվածներով մեղադրանք է առաջադրվել։ Գլխավոր դատախազությունը բողոքարկել է նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի եղբոր Հենրիկ Աբրահամյանի դատավճիռը։ Հենրիկ Աբրահամյանն ու Ամբիկ Գևորգյանը դատապարտվել էին 2 տարվա ազատազրկման, բայց դատարանի դահլիճից տուն գնացել։ Դատարանը նրանց նկատմամբ համաներում էր կիրառել։ Հետաքննող լրագրողների հրապարակումից հետո դատախազությունը բողոքարկել է վճիռը, վերաքննիչ դատարանից խնդրել է վերացնել առաջին ատյանի որոշումը, չկիրառել համաներումը և ամբաստանյալներին մեղադրել ավելի ծանր հոդվածով։ Անդրադառնանք նաև միջազգային անցուդարձին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Ուկրաինային մեղադրում է Ստամբուլում կայացած հաջող բանակցություններից հետո սադրանքների դիմելու մեջ։ Մոսկվայում ընդունելով Միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշին Պուտինը հայտարարել է, թե որոշ պայմանավորվածություններ ձեռք բերելուց հետո Ռուսաստանը բախվել է սադրանքների։ Որպես օրինակ Պուտինը բերել է Բուչայի իրադարձությունները։ Պուտինը հայտարարել է, որ Մոսկվան չնայած շարունակվող ռազմական գործողությանը ակնկալում է պայմանավորվածություններ հասնել, բանակցում է և չի հրաժարվում դրանից։ Несмотря на то, что идет и военная операция, мы, тем не менее, все-таки рассчитываем на то, что нам удастся достичь договоренности на дипломатическом треке. Мы ведем переговоры, не отказываемся от них. Более того, на переговорах в Стамбуле, а я знаю, что вы там только что были, я сегодня только разговаривал с президентом Эрдоганом, нам удалось добиться достаточно серьезного прорыва, потому что требования безопасности, международной безопасности Украины наши украинские коллеги не стали связывать с таким понятием, как международно признанные границы Украины, вынеся за скобки Крым, Севастополь и вновь признанные Россией республики Донбасса, с определенными оговорками. Но, к сожалению, после достижения этих договоренностей и после наших, на мой взгляд, достаточно ясно продемонстрированных намерений создать благоприятные условия для продолжения переговоров, мы столкнулись с провокацией в населенном пункте Буча, к которому российская армия не имеет никакого отношения. Мы знаем, кто это делал. Мы знаем, кто готовил эту провокацию, какими средствами, что за люди работали над этим. И позиция наших переговорщиков с Украины по дальнейшему урегулированию, она кардинально после этого изменилась. Они отошли от своих прежних намерений вынести за скобки вопросов гарантии безопасности, вынести и на территории Крыма, Севастополя и республик Донбасса. Они просто от этого отказались. И в своем проекте соглашения на этот счет нам представленном просто указали в 2 статьях, что эти вопросы должны решаться на встрече глав государств. Но для нас понятно, что эти вопросы, если мы отнесем их на уровень глав государств, не решив их предварительно, хотя бы в рамках проекта соглашения, для нас ясно, что они никогда решены и не будут в этом случае подписываться под гарантиями безопасности, не решив вопрос территориального характера в отношении Крыма, Севастополя и Республики Донбасса, мы просто не можем. Պենտագոնի ներկայացուցիչ Ջոն Քիրբին կարծում է, թե Ռուսաստանն արդեն ունի թուլացած բանակ և թուլացած պետություն է հարևան Ուկրաինայի դեմ պատերազմից հետո։ Մենք ցանկանում ենք, որ Ռուսաստանը հետագայում այլևս չկարողանա սպառնալ իր հարևաններին։ Երկրի տնտեսությունը քայքայված է, նրա ռազմական ուժերը շատ առումներով սպառվել են, ոչ ամբողջությամբ, բայց անկասկած զոհեր են ունեցել և կորուստներ են կրել Ուկրաինա ներխուժման ժամանակ, ասել է Քիրբին։
Թուրքիան հույս ունի, որ Ռուսաստանի եւ Ուկրաինայի նախագահներ Վլադիմիր Պուտինի եւ Վլադիմիր Զելենսկու հանդիպումը կկայանա մոտ օրերս։ Այս մասին ասել է Թուրքիայի ազգային պաշտպանության նախարար Հուլուսի Աքարը Գերմանիայի Ռամշտայն ավիաբազայում արևմուտքի կողմից Կիևին ռազմական օգնություն տրամադրելու վերաբերյալ խորհրդակցությունների արդյունքում։ Մենք հուսով ենք, որ չնայած որոշ դժվարություններին առաջիկա օրերին նախագահ Էրդողանի առաջարկների շնորհիվ երկու ղեկավարները կկարողանան հանդիպել, ասել է Աքարը։ Լեհական դատախազությունը հաղորդել է լրտեսության մեղադրանքով Ռուսաստանի եւ Բելարուսի քաղաքացիների ձերբակալության մասին։ Ռուսը եւ Բելարուսը ձերբակալվել են Վելոստոկում օտարերկրյա հետախուզության օգտին լրտեսության մեղադրանքով։ Ռազմական հակահետախուզական ծառայության տվյալներով լրտեսները տեղեկություններ են հավաքել զորամասերի կադրային իրադրության, ինչպես նաեւ դաշնակցային զորքերի ստորաբաժանումների վերաբերյալ։ Նրանք երկուսն էլ երկար տարիներ բնակվել են Լեհաստանում, ասվում է հաղորդագրության մեջ։ ՄԱԳԱՏԷ-ի ղեկավար Ռաֆայել Գրոսին հայտարարել է, որ ռուսական օկուպացիայից հետո Չեռնոբիլի ատոմակայանի տարածքում ճառագայթման մակարդակն աճել է եւ իրավիճակը համարվում է շատ վտանգավոր։ Գրոսին ատոմակայան է ժամանել 1986 թվականին կայանում տեղի ունեցած աղետի տարելիցի օրը։ Ռուսական զորքերը Չեռնոբիլի ատոմակայանի տարածքը գրավել էին փետրվարի 24-ին, ապա մարտի վերջին այնտեղից հեռացել։ Ուկրաինայի ատոմակայաններում Ռուսաստանի գործողությունները մարդկությանը սպառնում են նոր աղետով, այս մասին էլ նշել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Նա նկատել է, որ 3 ռուսական զինուժը 3 հրթիռ է արձակել Զապորոժիեի, Խմելնիցկի եւ հարավ-ուկրաինական ատոմակայանների մերձակայքում։ Більшості росіян доведеться заплатити бідністю за агресивну політику керівництва їх держави. І кожного, я підкреслюю це, кожного воєнного злочинця і колаборанта ми встановимо, знайдемо і притягнемо обов'язково до відповідальності. Чим довше і жорстокіше буде ця війна, тим більше ресурсів буде витрачено не тільки нами, але й світом на встановлення справедливості і покарання всіх винних. Настане час, коли і Росії доведеться визнати, що мир потрібен. Відвідав сьогодні в лікарні Охмаддит Іллю Матвієнка та Кіру Обедінську. Кірі 12 років, а Іллі якраз сьогодні виповнилось 10 років. Вони жили в Маріуполі, поки не прийшла російська армія. Мама Іллі загинула під час бомбардування міста. Батько Кіри, відомий спортсмен, екс-капітан збірної України з водного пола, Євген Обедінський був убитий снайпером. Окупанти вивезли дітей з міста, фактично вкрали, і знадобилось дуже багато зусиль, щоб повернути їх. Я вдячний усім, хто долучився до цієї справи. Особливо вдячний Ірині Верещук та Андрію Єрмаку, які координували це завдання усій нашій команді. Дякую. Зараз Ілля з бабусею, Кіра з дідусем, єдиними рідними людьми, які у них залишилось. Допоможемо їм усім, чим потрібно, допоможемо підняти дітей. І ми обов'язково зробимо все, щоб повернути усіх наших українських діточок в Україну. Хай в Росії ніхто не сподівається, що Україна забуде чи пробачить викрадення наших дітей, депортацію наших громадян і знищення Маріуполю. Також подякував лікарям Охмаддиту за їхню працю, за те, що вони за будь-яких обставин рятують життя і стараються відновити у дітей відчуття миру. Дуже дякую вам, шановні наші лікарі. Պատերազմի մեկնարկից ի վեր Ուկրաինայում զոհվել է 217 երեխա, վիրավորվել 391-ը։ Նրանց մեծ մասը վիրավորվել է Դոնեցկի, Կիևի եւ Խարկովի մարզերում։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի գրասենյակը հրապարակել էր Ուկրաինայում ռազմական գործողությունների հետևանքով խաղաղ բնակչության շրջանում զոհերի թվի գնահատականը։ Համաձայն այդ հաշվարկի զոհվել է 2665 խաղաղ բնակիչ, որից 195-ը երեխաներ։ Ռուսական զորքերը շարունակում են Լուգանսկի եւ Դոնեցկի երկրամասերը վերահսկողության տակ վերցնելու գործողությունները մարտեր են ընթանում նշված հատվածներում։ Ուկրաինայի զինուժի գլխավոր շտաբը պնդում է, թե հաջողությամբ հետ է մղում բոլոր հարձակումները։ Ռուսական զինուժը նաեւ հարձակման փորձեր է ձեռնարկում Զապորոժիեի եւ Խերսոնի երկրամասերի ուղղությամբ։ 3 ռուսները հրթիռային հարված են հասցրել Օդեսայի երկրամասի կարևոր կամուրջներից մեկին։
Ուկրաինայում պատերազմի 62 օրերի ընթացքում ռուսական կողմի կորուստները հասնում են 21300-ի։ Ուկրաինայի գլխավոր շտաբի հրապարակած տվյալներով ևս 1000 զինվորական գերեվարվել է։ Ուկրաինական կողմը ոչնչացրել է 187 ինքնաթիռ, 154 ուղղաթիռ, 952 տանկ, 2358 զրահամեքենա, հրետանային 421 համակարգ, հակաօդային պաշտպանության 69 համակարգ, այլ զինտեխնիկա։ Ռուսաստանն այսօրվանից դադարեցնում է գազի առաքումը Լեհաստան և Բուլղարիա։ Երկու երկրները չեն կատարել Ռուսաստանի պահանջները վճարումների նոր սխեմայի վերաբերյալ, այն է հրաժարվել են վճարումներ կատարել ռուբլով։ Լեհաստանն ու Բուլղարիան առաջին երկրներն են, որոնց ռուսական գազի առաքումը դադարեցվում է։ Ռուսաստանի նախագահ Պուտինը պահանջել է, որ այն երկրները, որոնց Ռուսաստանը համարում է ոչ բարեկամական, համաձայնեն սխեմային, որը պահանջում է Գազպրոմ բանկում բացել հաշիվներ և վճարումներ կատարել ռուսական գազի ներկրման համար եվրոյով կամ դոլարով, որն այնուհետև կվերածվի ռուբլու։ Եվ Երևանյան հայաստանյան ընդդիմությունը շարունակում է բողոքի գործողությունները Երևանի ամենատարբեր փողոցներում, նաև մարզերում։ Երևանի մի շարք փողոցներ փակելու համար բերման է ենթարկվել 18 անձ։ Այս մասին հայտնում են ոստիկանության, հասարակայնության հետ կապերի և լրատվության վարչությունից։ Հանրապետության հրապարակից բերման է ենթարկվել 11 անձ, 7 անձ էլ բերման է ենթարկվել Թումանյան փողոցից ոստիկանության ծառայողի օրինական պահանջը չկատարելու պատճառաբանությամբ։